ազգաբնակչություն, արդյունաբերություն, տնտեսություն զարգացնենք, բոլորը պետականացնենք, գանձեր, համակարգեր, էներգոտրանս, հանքեր եւ այլ, բոլորը ուսումը, բժշկությունը այսօրվա հասաբությունը չի, լինեն ձրի, ձեր թոշակները $1000 չափով, աշխատավարձները հազարավոր դոլարներ, այս էլիտար շենքերը բոլորը մեր ազգինն է, պիտի նվիրաբերվի մեր ազգի բնակչությանը, մեր ազգի հատվածին, մերն է, հոսանքը լինի դրամուկես, ինչ եք ուզում արա, չեք ուզում լավ ապրել, գնացեք, քանի դեռ չեն վերացրել, անիքներ կանգնեք ձեր իրավունքներին, մարդ դարձեք, մարդ, հիմա այսօր ստրուկի ճորտի կարգավիճակում եք, ձեզ ստորացնում են, ձեզ զոհաբերում են, ձեզ ցեղասպանում են, ձեզ շահագործում են, ձեզ այլասերում են, փչացնում են, վերացնում են ձեր արժեքները, մշակույթ, լեզու, հոգևոր եւ այս թուրքերից տեղի բոլորին հրապարակավ սատկացնենք։ Այդ բոլոր գանձերը, որ վերադարձնենք, տրիլիոնի հասնող գանձեր ունենք, հարգելիներս։ Մեզ Հնդկաստանն էլ է պարտք, Անգլիան էլ է պարտք, Գերմանիան էլ է պարտք, Թուրքիան էլ է պարտք, Ռուսաստանն էլ է պարտք, Եվրոպա կոչվածն էլ է պարտք, ուշադի, Թուրքիան էլ, սրանք մեր հողերն են, մենք 480,000 քառակուսի կիլոմետրի պահանջ ունենք, Արևմտյան Հայաստան 290,000 քառակուսի կիլոմետր, 40,000 Կիլիկիա, Նախիջևան, Արցախ, Դաշտային, Լեռնային, Նախիջևան, Ջավախք, Բաթումի, Ատրպատական, իր Բաքուրակերտ մայրաքաղաքով, Փայտակարան, բոլորը մեր հայկական տարածքներն են։ Խելքի արեք, բոլոր այդ խնդրու առարկաները բարձրացրել եմ, ըստ իրավական ընթացակարգի տվել եմ, որ 150 հատ պետություն էլ ասի ճանաչում ենք, սա մինչև իրավական ընթացակարգ չունենա, այդ սա օլուխություն է, մանկապարտեզի երեխաների երջանկացնելու միջոցը։ Միակ ճանապարհը իրավական ճանապարհն է, որը ես արել եմ։